Եվրոպական միության գրասենյակը տրվում է վարձով, քանի որ նրանք անգործության են մատնվել եւ կարող է ուրիշ ավելի լավ իրավապաշտպան կազմակերպություններ որոշել վերցնել այս շենքը եւ մարդու իրավունքների մասին ավելի լավ խոսել։ La présente action constitue un appel à la prise de connaissance, la réévaluation de position actuelle et la retour à l'essence même des valeurs européennes. Nous ne sommes pas ici contre l'Europe, nous sommes ici pour la connaissance de l'Europe. Հայաստանի Հանրապետությունում մարդու ազատ խոսքի իրավունքը թաղված է 12 աստղերի տակ։ Այսինքն Եվրոպական Միությունը երբեք Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունները պատշաճ կերպով չի մեկնաբանում, չի արձագանքում։ Bishops are being persecuted. Philanthropists are being targeted. Political figures are being prosecuted. And opposition mayors are being repressed. Բացարձակ անգործություն է կամ ուղղակի գործունեություն է ծավալում այն կետերի, թեզերի շուրջ, տարածում է միայն այն հայտարարությունները, որոնք որ այսօր հաճո են իշխանություններին եւ անձամբ իրեն։ Մարդու իրավունքները չեն կարող բաժանվել հարմար եւ անհարմար դեպքերի։ Ինչու ԵՄ-ն կարող է խիստ դիրքորոշում արտահայտել աշխարհի մի մաս, սակայն մյուս մասում իր գործընկեր երկրում գտնվող խախտումներին վերաբերվում են կամընտրական։ Լռությունը դիվանագիտություն չի, լռությունը քաղաքական ընտրություն է։ Եվ այդ լռությունը ուղիղ ազդանշան է իշխանություններին շարունակելու, իսկ քաղաքացիներին վախենալու։